որ դուք դիտում եք Մամբեն Հերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժա Լասարոյանը։ Կիևում եւ Ուկրաինայում մի շարք այլ քաղաքներում օթայինը հազանգ է հնչել, Խերսոնում եւ Խարկովում թեժմարտեր են ընթանում։ Խերսոնում ռուսական ուժերը գրավել են քաղաքի երթուղային կայարանը եւ նավահանգիստը։ Զոհվածների եւ վիրավորների թվում կան ինչպես զինվորականներ, այնպես էլ խաղաղ բնակիչներ, տեղեկությունը հաստատում է Խերսոնի քաղաքապետը Իգոր Կոլիխանը, հարդորում է Ուկրաինայի նախագահին կազմակերպել կանաչ միջանցք քաղաքից դիակները տեղափոխելու եւ ապրանքներ Խերսոն բերելու համար։ Առավոտյան տեղեկություններ տարածվել, որ ռուսները գրավել են Խերսոնը, սակայն մարտերը դեռ շարունակվում են։ Խերսոնում իրավիճակը սրվել է 3 երեկոյան եւ ողջ գիշերվա ընթացքում հնչել են կրակոցների ու պայթյունների ձայներ։ Ռուսական օթադեսանտային ուժերը վարիչք են կատարել Խարկովի հյուսիսարևելյան մասում եւ գրոհել քաղաքի զինվորական հոսպիտալը։ Տեղական դրդվամիջոցների փոխածմամբ քաղաքում բախումներ են ընթանում, վնասվել է քաղաքի ենթակառուցվածքը, կան զոհեր։ Ուկրաինա Ռուսաստան բանակցությունների հերթական փուլը նախատեսված է այսօր, սակայն հայտնի չէ կկայանա արդյոք այն թե ոչ։ Ուկրաինական կողմը Ռուսաստանի նկատմամբ մի շարք պահանջներ է ներկայացրել, դրանց թվում հանրակրկվելով խորհրդարանական մակարդակով գրանցված Ուկրաինայի ոչ բլոկային կարգավիճակը, մարզերի վարչական սահմաններում ժամանակավորապես բռնագրաված տարածքների ճարաչում, Ղրիմի ապապետականացում եւ հրաժարում։ Ուկրաինական դրդվամիջոցների փոխանցմամբ Ուկրաինան որպես երկրորդ պահանջ ներկայացրել է հաստատել լրության ռեժիմ մինչև հաջորդ հանդիպումը, սակայն ռուսական կողմը չի խոստացել դանել։ Մասնավորապես 3 մարտի 1-ին Խարկովի ազատության հրապարակում իրականացվել է օթային հարված։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Վաշինգտոնում հանդես է եկել Կոնգրեսի երկու պալատներին հասցեագրված երկրի կացության մասին իր առաջին ամենամյա ուղերձով։ Նախագահներն այդ ավանդական ուղերձներում որպես կանոն նախևառաջ խոսում են շարքային ամերիկացուն հուզող հարցերի, աշխատատեղերի, գների, հարկերի, առողջապահության եւ սոցիալական այլ կարեւոր թեմաների մասին ու միայն դրանից հետո են անդրադառնում միջազգային զարգացումներին, բայց երեք համաշխարհային հրատապ խնդիրն Ուկրաինայի վրա Ռուսաստանի հարձակումն էր, որը կարող է ավելի ճիշտ հետևանքներ ունենալ ամբողջ մոլորակի համար։ ԱՄՆ-ի ղեկավարի փոխանցմամբ Ռուսաստանի նախագահը կոպիտ սխալ է գործել, չի կանխատեսել, որ արևմուտքն ու աշխարհի մեծ թվով երկրներ կմիավորվեն եւ կսատարեն Ուկրաինային։ Օրենսդիրներից եւ պատմավոր հյուրերից շատերը կապիտոլիում էին եկել Ուկրաինայի կապույտ դեղին դրոշակներով եւ կրծքանշաններով։ Ներկայ էր նաեւ Միացյալ Նահանգներում Ուկրաինայի դեսպան Օքսանա Մարկարովան, ով նստել էր առաջին տիկին Ջիլ Բայդենի կողքին։ Իր ուղերձում Բայդենն ասել է, որ Վաշինգտոնը եւ եվրոպական երկրներն ամիսներ շարունակ հազանգում էին Ուկրաինայի վրա հարցակվելու Կրեմլինի մտադրության մասին, սակայն Կրեմլինը մշտապես դա հերքում էր։ Բայդենը խոսել է Վաշինգտոնի նոր որոշումների մասին, ազդարարելով, որ Միացյալ Նահանգները փակում է օթային տարածքն ամբողջությամբ Ռուսաստանի համար։ Եթե ՆԱՏՕ-ի անդամները Ռուսաստանի պատճառով հրաժարվում են Ուկրաինային անդամակցության համար, ապա պետք է Ուկրաինայի անվտանգության ընդհանուր երաշխիքներ մշակեն։ Այս մասին Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է Ռոյթերսին և CNN-ին տված բացառիկ հարցազրույցում։ Ուկրաինայի նախագահը ՆԱՏՕ-ին կոչ արել Ուկրաինայի անվտանգության երաշխիքներ մշակել։ Ելույթ ունենալով ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի նիստում Էնթոնի Բլինքենը կասկածի տակ է դրել Ռուսաստանի ընդհանակցությունը խորհրդին։ Խլամիտ հարցն այն է, թե արդյոք երկիրը պետք է մնա ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի անդամ, որը փորձում է ներխուժել ՄԱԿ-ի մեկ այլ երկիր, կատարելով մարդու իրավունքների սարսափելի խախտումներ եւ պատճառելով համատարած մարդասիրական տարապանք։ Հայտարարել է ԱՄՆ պետքարտուղարանը, ասել է, որ միջազգային հանրությունը պետք է խստորեն եւ միանշանակ դատապարտի ժողովրդավարական ճանապարհով ընդրված իշխանությունը տապալելով Ռուսաստանի փորձը եւ մարդու իրավունքների խախտումները։ Էնթոնի Բլինքենի խոսքով Ռուսաստանի կողմից մարդու իրավունքների և միջազգային մարդասիրական իրավունքի խախտման դեպքերն ամեն ժամ ավելանում են։ Միացյալ Թագավորությունը հայտարարել է Բելարուսի դեմ պատժամիջոցներ կիրառելու մասին, այդ մասին տեղեկություն է հաղորդում BBC-ին։ Ըստ Բրիտանիայի կառավարության, Բելարուսի նկատմամբ պատժամիջոցներ են սահմանվել Ուկրաինայում Ռուսաստանի միջամտության մեջ նրա դերի համար։ Սահմանապակումները կգործեն ֆիզիկական եւ իրավաբանական անձանց նկատմամբ։ Լուկաշենկոյի վարչակարգն ակտիվորեն աջակցում եւ խարախուսում է Ռուսաստանի անօրինական միջամտությունը, նա կզգա Պուտինին սատարելու տնտեսական հետևանքները, հայտարարել է Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Լիզ Թրասը։
Երեք Վրաստանի առաջնալիքի ուղիղ եթերում կայացած Մենքանուն Ուկրաինայի բարեգործական հեռուստամարաթոնի ընթացքում հավաքվել է 674.380 լարի։ Նախագիծն իրականացվել է Վրաստանի առաջնալիքի և Կարմիր Խաչի համատեղ ջանքերով։ Գումարը փոխանցվել է Կարմիր Խաչի հաշվե համարին։ Քաղաքացիներն իրենց նվիրատվությունն ու կատարել են հեռախոսազանգի միջոցով և բանկային հաշվե համարին գումար փոխանցելով։ Մենքանուն Ուկրաինայի բարեգործական մարաթոնին մասնակցել են վրացի հայտնի երկիչներ, ինչպես նաև Վրաստանի առաջնալիքի երաժշտական նախագծերի մասնակիցները։ Բարեգործական մարաթոնը հանրային հեռարձակողների համերաշխության ցուցաբերումն էր ողջ Եվրոպայում, որը մեկնարկել էր Վարշավայում, իսկ արդեն 3 միաժամանակ կայացել է Թբիլիսիում և Պրահայում։ Հերթական բարեգործական հեռուստամարաթոնը կկայանա Թալինում և Բուխարեստում, ինչպես նաև Եվրոպական բոլոր մայրաքաղաքներում։ Նպատակը մեկն է՝ օգնել Ուկրաինացի ժողովրդին։ Եվ վերջում մարտի 2-ի ժամը 11-ի դրությամբ վերջին 24 ժամվա ընթացքում կատարված 20075 տեստավորման արդյունքում Վրաստանում արձանագրվել է COVID-19-ի 3840 նոր դեպք, ապակին 6692-ը և մահացել 32 վարակագիր։ Վարակման օրվա դրական ցուցանիշը կազմել է 19.13%։ Իսկ Հայաստանում կատարված 24020 տեստավորման արդյունքում բացահայտվել է 342 նոր դեպք, ապակին 755-ը և մահացել 15 մարդ։ Այժմ ինորությունները այսքանը, մեր հերթական թողարկմանը սպասեք 15:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։